Հուսի Քահանա Սարգսյան, Աստվածաշնչի երիտասարդները, 60 պատմություն հոգևոր աճի համար։ Դավիթ, երբ մեծ խնդրի առջևես։ Հինգը տակարանի առանցքային դեմքն է շնորհաշատ այս երիտասարդը, Դավիթը։ Գեղեցկադեմ Դավիթն իր հոր Հեսեի 8 որդիներից կրտսերն էր և իր եղբայրների հետ ոչխարներ էր արածեցնում։ Պատահեց այնպես, որ այլազգիները զենք բարձրացրեցին Սավուխ թագավորի վրա։ Նրանց զորականներից հույժ, ահարկու և աժդահա մի մարդ, Գողիատ անունով, մարտահրավեր նետեց Սավուղի զորականներին մենամարտով որոշելու ճակատամարտի ելքը, սակայն որևէ մեկը չհամարձակվեց գնալ մահվան ընդառաջ։ Պատահեց, որ այդ օրերին երիտասարդ Դավիթը կերակուր էր տանում իր զինվոր եղբայրներին, երբ լսեց, թե ինչպես է Գողիաթը հոխորտում։ Ի զարմանս բոլորի, Դավիթն ինքը պատրաստակամություն հայտնեց մենամարտել հսկայի հետ։ Իմանալով այս մասին, եղբայրները և մյուս զինվորականները փորձեցին նրան ետ պահել խելացնոր այդ որոշումից։ Նրանք այդ անում էին բերելով 3 հիմնական պատճառաբանություն։ Առաջին, Դավիթը շատ երիտասարդ է։ Երկրորդ, Գողիաթը ուժեղ և անպարտելի։ Երրորդ, Դավիթը չի տիրապետում ռազմական արվեստին։ Հետաքրքրական է, որ այս բոլոր հանգամանքները հոգևոր տեսանկյունից շատ զորեղ խոչընդոտներ կարող են լինել այսօրվա քրիստոնյա երիտասարդի համար։ Քննարկենք։ Հաճախ կարելի է լսել ավագ սերնդի քննադատությունը, թե երիտասարդներն ամփորձեն, անվստահելի, անպարտաճանաչ։ Սիրելիս, Դավիթն ուշադրություն չդարձրեց ընդունված կարծրատիպին։ Նա պարզապես գնաց և հաղթեց անպարտելի թվացող Գողիաթին։ Անշուշտ շատ կարևոր է արժևորել մեզ համար իրապես անհանգստացող մարդկանց կարծիքը, սակայն կանգ առնել ստեղծված խնդրի առջև այն բանի համար, որ երիտասարդ ես, համարժեք է երիտասարդություն հասկացությունը պատվազրկելուն։ Ամեն խնդիր ունի իր լուծումը։ Ուրեմն, որպես երիտասարդ, դու անկասկած կարող ես առաջադրել լուծման քո տարբերակն ու միջոցները և կյանքի կոչել դրանք։ Թող ոչ ոք քո երիտասարդությունը չար համարի, այլ օրինակ եղիր հավատացյալներին խոսքով, վարմունքով, սիրով, հավատով, մաքրությամբ, ասում է Պողոս Առաքյալը։ Երկրորդ, խնդիրների լուծման ճանապարհին հանդիպող մյուս պատնեշը առկա խնդիրների մեծությունն է։ Որքան այլ երիտասարդի առջև ծառացած խնդիրները Գողիաթի պես մեծ և անպարտելի լինեն, միևնույն է դրանք հաղթահարելի են։ Պարտության է դատապարտված այն զորքը, որը կարծում է, թե անառիկ բերդերը գրավելու համար չեն։ Դավիթ իր առջև բառի զբուն իմաստով հսկա խնդիր ուներ, որից դողում և սարսում էին բոլորը, սակայն այս երիտասարդը հսկայի հետ ճակատ-ճակատի կռվի ելավ։ Դավիթը, որ Աստծո օծյալն էր մանկուց և Աստծո Սուրբ Հոգու տաճարը, ցուցաբերեց ընդգծված պատասխանատվություն և հավատքի զորություն։ Տես, թե ինչ վստահությամբ է երիտասարդը պատասխանում Սավուղ արքայի կասկածներին։ Քո ծառան առյուծել է սատկացրել, առջել։ Նույնքերպ կվարվեմ ես այդ անթլպատ այլազգու հետ։ Արդ ինչու չգնամ, չսպանեմ նրան և այսօր ևեթ վերացնեմ Իսրայելի նախատինքը։ Ո՞վ է այդ անթլպատը, որ կենթանի Աստծո զորքն է նախատել։ Դավիթն ասաց. Եթե Տեր Աստված ինձ փրկել է արդյուծի ու արջի ճանկերից, ինձ կփրկի նաև անթլպատ այլազգու ձեռքից։ Աստծո կենթանի զորակցությունը միշտ իր օծյալ զավակների հետ է, սիրելի երիտասարդ։ Ահավասիկ մի համարձակ երիտասարդ հովիվ ինչպիսի նախանձախնդրությամբ է պաշտպանում իր պաշտելի Աստծուն և իր հայրենի երկիրը։ Երրորդ, Դավթի քաջությունը տեսնելով, թագավորը հրամայում է զգեստավորել նրան սպառազինությամբ, սակայն ծանր զենքն ու զրահը Դավթի համար անհարմար էին։ Նա մի կողմ է նետում դրանք և վերցնելով իր պարսատիկն ու քարեր լցնելով իր հովական տոպրակը գնում է Գողիաթին ընդառաջ։
Հաճախ երիտասարդին կարող է թվալ, թե իր հաղթանակի նպատակների իրագործման համար ինչ-ինչ հատուկ եւ կարեւոր զենք ու զրահներ, դրամ, գիտելիք, ծանոթություններ եւ այլեւայն միջոցներ են անհրաժեշտ։ Սակայն Դավիթը ցույց է տալիս, որ ավելի լավ է ունենալ եւ գործադրել այն զենքը, որին շատ լավ ենք տիրապետում, քան բազմաթիվ այնպիսիք, որոնց օգտագործմանը ձեռքդ վարժ չէ։ Դավթի ամենազորեղ զենքը վստահություններ առաստված, անկասկած հավատն Աստծո հանդեպ, ապա նաև իր ուժերի հանդեպ։ Եվ ահա տես թե ինչպես է մի փոքրիկ քարը գետին տապալում հսկա Գողիաթին։ Դավիթն ասաց այլազգուն. «Դու ինձ վրա ես հարձակվում սրով, գեղարդով և վահանով, իսկ ես քեզ վրա եմ հարձակվում Իսրայելի զորքի զորությունների տիրոջ անունով. Իսրայելի, որին դու այսօր նախատեցիր, Տերը քեզ այսօր իմ ձեռքը կմատնի, ես կսպանեմ քեզ. Ամբողջ երկիրը կիմանա, թե Աստված գոյություն ունի Իսրայելի մեջ. Այս ամբողջ բազմությունը կիմանա, թե Տերը սրով ու գեղարդով չէ, որ փրկում է, անզի սա տիրոջ պատերազմ է, և Տերը ձեզ մեր ձեռքը պիտի մատնի»։ Վեր կացավ այլազգին ու եկավ մոտեցավ Դավթին, իսկ Դավիթը շտապեց և այլազգու դեմ ճակատելու գնաց։ Դավիթը ձեռքը մցրեց տոպրակի մեջ, այնտեղից մի քար առավ և այն պարսատիկով նետելով հարվածեց այլազգու ճակատին։ Քարը սաղավարտը ծակելով մտավ ճակատի մեջ և Գողիաթը երեսնի վայր գետին ընկավ։ Այս մասին կարող ես կարդալ Առաջին Թագավորած գրքի 17-րդ գլխի 41-ից 51 համարներում։ Համոզվեցիր, եթե վստահես Աստծուն և նրան քո ապավենն ու նեցուկը դարձնես, կբացահայտես այն շնորներն ու արժանիքները, որոնց միջոցով Աստված պիտի զորացնի քեզ գլխատելու համար ամեն տեսակ խնդիր ու խոչընդոտ։ Մի մոռացիր Պողոս Առաքյալի հիանալի խոսքերը. «Եթե Աստված մեր կողմն է, ով կլինի մեզ հակառակ»։ Բարձրալը քեզ կփրկի որսորդի թակարդից ու խռովեցուցիչ խոսքերից, իր ծոցում կպահի, կպաշտպանի քեզ, և դու ապահովություն կունենաս նրա թևերի հովանուտակ։ Նրա ճշմարտությունը որպես զենք քո շուրջը կլինի, դու չես վախենա գիշերվա զարհուրանքից և ոչ էլ ցերեկվա սլացող նետից, խավարում շրջող բանից և կեսորին դևի գայթակությունից։ Քո կողքին հազարներ կընկնեն և քո աչին տասնյակ հազարներ, բայց քեզ ոչինչ չի մերձենա։ Նա կասի, քանի որ հույսն ինձ վրա դրեց, ես կփրկեմ նրան, նրան հովանի կլինեմ, քանզի անունս ճանաչեց, ինձ ձայն կտա ու կլսեմ նրան, և նրա հետ կլինեմ նեղության մեջ, կփրկեմ և կփառավորեմ նրան, բազում օրերով նրան կլիացնեմ ու ցույց կտամ նրան իմ փրկությունը»։ Սաղմոս 90:3-16 համարներ։ Հարցեր մտորելու համար. Ինչ մեծ խոչընդոտներ կան այսօր ծառացած քո առջև։ Փորձիր նկարագրել քո խնդիրները մեծ, միջին և փոքր կարգի մեջ դասակարգելով դրանք։ Տեսնում ես արդյոք դրանք լուծելու հեռանկարներ։ Ինչպես։ Ինչն է քեզ խանգարում լուծելու այդ խնդիրները։ Դավիթի պես զենք ուժեղ կողմեր ունես, որոնց լավ ես տիրապետում, առանձնացրու դրանք մտովի կամ ինչ-որ մի տեղ գրելով։ Ինչպես կարող են ուժեղ կողմերդ օգտակար լինել քեզ խնդիրներդ լուծելու համար։ Փորձիր ինքդ քեզ համար անկեղծորեն գտնել այս հարցերի պատասխանները։